ամենաշ 300 ռոկի կրկնապատկում են շահումը, դարձիր նրանցից մեկը։ Դա որ ասում եմ բանից ամուած է, որ մի ժամում իննատ ինֆարկտ Արտակոս ճիշտ է, հա? Մի ժամում ինֆարկտի հետևից իննատ Արա իննատ է, հիշում եմ են Իտալիայի խաղի ժամանակ էլի իննատ խփեց, այդ միած ստենդ հասցրել Ես իսպանացի բժիշկներին բերին յանե ասին լավ կլի, բայց պարզվա վենա, հայերի վաղթ ավել լավ էր։ Ասին, բայց լավ։ Ցավում եմ։ Հախպր, բայց մի իրեք օր առաջ շատ լավ էր է։ Իրա ոտով վազում էր, բան, դաժեն որ մի պա հույս տվեց, բան արեց։ Վազում էին, ինչն էին խաղում էին, բան էին անում, վազվզում էր 4 օր առաջ։ Դեսա բարևեց, ասես մի հատ փոքվեմ Նորվեգիա կամ։ Այդ չգիտեմ, ապես չգիտեմ, լուրջ եմ ասում, չգիտեմ։ Ինչա պահելու եք միչև Յուրանգա Ամերիկայից, հա։ Այսօր գիշեր գալու է։ Հենոյինը չենք ասում, ձենի մեծ է։ Դե չէ, դե մենք ծանր տանի։ Չէ որ հենորներ հաստատ կգրեինք։ Համլետ Մխիթարյանը չխաղա, մերոնք լավ խաղան։ Հենրիխ Մխիթարյանը։ Հայ։ Հենրիխ Մխիթարյանը։ Հա, ինքև ինչ կան որ չխաղա, մերոնք լավ խաղան, որովհետև սա իրավրեն խաղում, քնդակ փչացնում է, մերոնք բարձվում են։ Հիմա չէր խաղացել, բայց Նորվեգիայի խաղի ժամանակ արդեն Հենրիխ Մխիթարյանը դուրս է եկել, չէ՞ հավաքում։ Հա, տեսնես լավ մերոնք լավ խաղացին։ 9-0 պարտվել են։ Ոչինչ։ Դատո որ գիտենք խաղացել ենք։ Հաուրտոկոս լավալինելու, ես վստահ եմ։ Որովհետև մեր տղեկի կյանքին մեռնեմ ես։ Լուրջ եմ ասում։ Մեռնել բան մի ասա։ Չէ, լուրջ եմ ասում, բայց կան հեգնակով ֆոտոները սարքի բերել։ Ես չեմ ասում, ինչ տվել եմ, պահել եմ, ես չեմ տեսել։ Ինչ է սարքի, ասեք թե Չէ, լուրջ եմ ասում, մեր տղեկի կողքին պետքա լինենք միշտ, բայց այսօր չէ։ Սպորտհաուսի 3-րդ եթերաշրջանն է։ 4 ամիս ընդմիջումից հետո։ 3, Ռոբերտ։ 4 ամիս։ 3-րդ։ Հունվար, փետրվար, մարտ։ Այն օրը քիքս է ասել եմ տվել։ Հունվար, փետրվար, մարտ։ Որո՞ ճիշտ է, 3, հա։ Ես կներեք։ 3 ամիս ընդմիջումից հետո վերադառնում է Սպորտհաուսը եւ անակնկալով է վերադառնում բացի YouTube-ից մեզ ամեն երկու շաբթի ժամը 23:45-ին կարող եք դիտել նաեւ ATV-ի եթերում։ Ինչ ես ասում։ Այսինքն տելևիզորով ցույց են տալու։ Կատակների եւ մեր լեքսիկոնի մեջ բաներ է փոխվելու, որ հերոսը որ ժամին է, եթե գիշերը 1-ին է, ես կարող եմ, թեթեւ եթե 1-ին է, քֆուրը ինքը կարա գա։ Կտրում ես հաղորդումը տեղափոխվեք ժամը 1-ից հետո, որ ինքը ասես թեթեւ մտնի մի բան։ Կարա լինի ժամը քանիսին է։ Ես դրանք ունեմ պայն YouTube-ում։ Ես կողմ եմ, բայց ժամը քանիսին է եթե գնա։ 23:45։ Ահա, իմ երեխաները արթուն են, ես ցույլ չեմ տա, հա, ես ցույլ չեմ տա ոչ մի լկտի լեքսիկոն։ Իսկ բոլոր այն մարդիկ, ովքեր հերոստացույցով նայում են ու միամիտ ասում են՝ «Վայ, էս ի՞նչ հաղորդում է, բա ուր էիք, 41 հատ
Ի 41-րդն է։ 40-ը տալն եք, մնացածը կարող եք դիտել YouTube-ում փնտրելով Sporthouse-ի էպիզոդները։ Կարոտել ենք իրար։ Ես շատ էի կարոտել ձեզ տղաներ։ Ես նույնիսկ ես չճանաչեցի տեսա։ Ես այո, ես գեր էի այն ժամանակ, հիմա շատ եմ նիարել, շատ եմ։ Լավ առաջկաթ հակել էիր այդ։ Այո, այո, փողոցում մոտենում են մարդիկ, հարցնում են, գիտեն, իմանում են what am։ Բայց իսկ ինչ վիճակում են մոտենում քեզ, դու գետին ընկած, դե մոտ։ Չէ, մոտ չէ, ես քայլում եմ, մոտենում եմ ասում են մի հատ արունը ստուգի։ Ամենաշատ, այո, ամենաշատ հնչող բանը էտա։ Ես երկու ամսա մեջ եմ, բայց չէ, առողջ եմ, լավ եմ, ամեն ինչ լավ է, եւ ոնց որ առողջ մարմնում, առողջ ոգի։ Մեր հյուրը այսօր մի մարդ է, ով էս նախագծում ավելի շատ է եղել, քան Արմանը։ Ես չէ, այսօր մեր հյուրը մեզ շատ լավ ընկեր, մարդ, ով ամենամոտներ կանգնած Հայաստանի հավաքականի պարտությանը, բարեսբուն իմաստով առաջինն էր տեսնում եւ նյարդայնանում, կարող ես զգուշակել ով է։ Իհարկե։ Հապա։ Յուր չենք դարպասապար։ Մեզ մոտ տաղավարա եկել սպորտային հայտնի լրագրող, մեկնաբան եւ ֆուտբոլի ծայն, ես չեմ վախենա ասած բաներ ասել։ Սիրված բառը չասեցիր։ Սիրված։ Մի վարքան համբերի։ Վերքան որ համբերես, չսիրված Կարեն, ես կասեմ։ Շատ սիրված անձնավորություն Էդվարդ Քալանթարյան։ Այլի ինքն է։ Էդվարդը հայտնվեց, Էդ ջան, բարի երեք։ Բարի գալուստ ձեզ։ Բարի գալուստ, բարի գալուստ։ Ես ուզում եմ տալ մի հատ հարց, որը շատ պրիմիտիվ է հնչում, բայց ամեն դեպքում այս հարցը ես վստահ եմ շատ-շատ ես լսել վերջին օրերին, բայց մեզ եւս հետաքրքրում է։ Ինչ եղավ այդ խաղի ընթացքում։ Ես անկեղծ չեմ դիտել այդ խաղը, որովհետեւ մենք այդ օրը ներկայացմանն էինք ու չկարողացա ես բեմից համ նայեի, համ խաղայի։ Դե համ հարցրիր, համ պատասխանեցիր, այ որ դու չնայեցիր տենց բղեկը մի քիչ։ Բայց մայթի դու հիմա կատակով ասում ես, կարող լսեն լուրջ այդ ասեն այդ պատճառը։ Ինչի մեկնաբանը մեղավոր կլինի, դու չես լինի։ Ինչ եղավ այդ խաղում, պատմիր մեզ։ Մեկնաբանը այն չէր, չգիտեմ, դաշտը այն չէր, դու ես հաշիվը տենց ասելը։ Սխալ ես ասել հաշիվը։ 1-0 մերոնք հաղթում են, տենց կգնալ, չգիտեմ։ Նորվեգիայի հավաքականը ճիշտ է այդ պնդումը, որ կատաղեց բարձվուն իմաստով, երբ տեսավ, որ Հալանդին գնդակահարում են։ Դա երբեք չի կարող ասել այդ պնդումը ճիշտ է թե ոչ, բայց ես վստահ եմ, որ դրանից էր։ Այսինքն դուրս եկան առաջ իրոպեից իրancs ընկերական խաղ։ Ընկերական խաղում սկսեցին ծեծել։ Ծեծան, իմիջանից ուրիշ տղեկ էին ծեծում։ Ընկերներն էին ծեծում։ Մի անգամ խաղի ընթացքում մի անգամ այդ Հոլանդը ասեց բանան, նա հանջեմ իմ կիսատաշտ, ընդեղ հանգիստ կլնի, ընդեղ էլ Բայրամյանը բրնեց խպեց։ Այդ տղան էլ մի բան չպատասխանեց, չջղայնացավ, չնյարդայնացավ։ Համեստ վիկինգ է, էլի։ Համեստանի ճանապարհին Յուրշենկոն է։ Իսկ հիմա ներքին սպայմանավորվածություն ձեռք բերեցին, ասացին եկեք միջևերջ, գրոհենք, գոլ խփենք, որտեղ վերջի վարկյանին այդ ոնց էին գրում։ Ասենք 5-0-ից հետո հաստատ կկանգնեին, էլի։ Իհարկե։ Կապարոսի անունը մի քիչ շատ չի։ Չէ, շատ չի բարձրացած, մի քիչ չաբազանցրած։ Մարտով ոչ մի բան չի հաղթել, մի քիչ չեն սպասելիքներ այդ մարդուց։ Ոնց ոչ մի բան չի հաղթել։ Ինչ հաղթել։ Առաջ 3 խաղ են ընթացքում։ Ա, չէ, մեր Հայաստանի հավաքականի մասին չի խոսքը։ Իսպանիայում հա չէ, ոչ։ Սերխիո, ես լսել եմ, որ Սերխիո Ռամոսին ինքնան բերել ֆուտբոլ։ Կանաչ, միչև բերել, ասեք թե մագ գողցող էր ապրել։ Դալի Ալվեշը ֆարը Պորշի տանում ինքնան բերել։ Աշ պաշտպանի գործ արել, էլի այս ժամանակ բերում էր Սևիլա։ Ես դա լսել, ասում են ինքնան բերել։ Մեկին բարսան դարը արել, ծուղարկում էր։ Չէ, բայց իրոք ուրճացված, այդ մար իսկ կա օֆիցիալ ինչքան փողը աշխատում ինքը տարեկան իրա կա օֆիցիալ չկա, բայց իշքան է, բայց հանդիպել եմ համացածում, ինչ 600,000 օրա դի չէ, շատ քիչ ես ասում, շատ քիչ եմ հանդիպել, շատ քիչ եմ հանդիպել, չեմ գիտես ասում, ես ոմա մի միլիոն կլինի օկնականների հետ մինիմում կամ մաքսիմում, այսինքն հա ուտել է հանած 600 են թարգմանող տղան ինչքան կստանա, արոն արայ ինչքան կստանա, աշխատավ ինքը թե չէ, ինչ որ միջին ասում միջին աշխատավ, այդ տղան չի ասում, իրա ձեռը չի, իրա ձեռն է անկեղծ, իսկուզիկա թե ված կապարոսի իսպաներն արդեն մենք էլ ենք հասկանում, էլի իսկ կարող առաջի երեք խաղում արայիկը ուրիշ բաներ ասել տղեկին, դրա մասին հաշվում է, դա թարգմանիչների մա
Մասով միշտ ստացա Roblox-ը, ինչ կան։ Մի միլիոնը բաժանում ես։ Լուրը եք նայում վերջին։ Ես լուրը չեմ նայում, իրոք մի միլիոնն էի ուզում բաժանել 12 ամիսների, ման մեջ ջոգի ես մարդ ինչ անում այդքան փող Հայաստանում։ Ոչ միտեղ չեմ, ճիշտ կաֆե մը դրել չեմ տեսել իրա, ծախսում այդ փողերը։ Կալյանոցներն է բաղացին։ Կալյանոցերում չկա բան էլի։ Ավտո դակումա որ ծերիցան ժամանակ աշխարհը հարկերից է մեր գնում, հա հարկերից է, ոնց աշխատավարձը։ Տատի տավճարը, տատի տոշակից։ Տատը սոված նստած։ Բայց ֆեդերացիա բյուջեն։ Ֆուտբոլի ֆեդերացիան հասարակական կազմակերպություն է։ Այդ ՀԿ-ն ես չի գանձում որ գրանտերը ի՞նչ է, տատըս ի՞նչ է անում։ Ոչ ավարել է մետակա բողերով, չի կապարոսը վճարում, պիտի հետագրքիր ու։ Չէ, բայց ֆեդերացիան, ֆուտբոլի ֆեդերացիան հաշտակերացիան է, որ տատըս ուրիշ մարդիկ են թալանում։ Հասկան, ես որտեմ գիտեի մեր հարկերով է։ Բայց տատին պատա։ Շվեյցարացի տատիների հարկերով է։ Որովհետև եթե մեր հարկերով է, ես երեխայից բերանից կտրում, տանում մցնում եմ կապարոսի բերանը, էլի դա չի լինի։ Իմիջայլոց վերջին օրերին ամենահետաքրքիր լուրը, որ հայկական ֆուտբոլի հետ կապված էր, որը որ ես հանդիպեցի, դա այն էր, որ Վահան Բիչախչյանը դառնալով Լեհաստանի առաջնության ամսվա լավագույն ֆուտբոլիստ, պարգևատրվել է Lexus մագնիշի մեքենայով, որը կարող է վարել 1 շաբաթ։ Մեկ շաբաթ։ Այո, ես կարդում եմ լուրը։ Մեկ շաբաթ ինչ անի։ Շատ դիր։ Հետ են վերցնում։ Հայաստանի ազգային հավաքային կիսապաշտպան Վահան Միջախչյանը երկրպագուների վարկածով ճանաչվել է Պոգոնի փետրվարի ամսվա ֆուտբոլիստ։ Հայ ֆուտբոլիստը ստացել է իր երկրպագուների ձայների 92%-ը։ Եվ երկրպագունից մեկի Lexus-ը։ Այո։ Որը կարող է։ Ինչպես հայտնում է ակումբի մամուլի ծառայությունը, Միջախչյանին այսօր, նո սա մի երկու շաբաթվարը, ստացել է մրցանակ, որոնց թվում է Lexus մագնիշի մեքենա, որը 1 շաբաթ հասանելի կլինի ֆուտբոլիստին։ Հետևել ընտանիքին։ Երկրպագուններից մեկը տվել, ասա մի շաբաթ, մի կրուկշիկ։ Շաբաթ էս կոնը։ Բայց ես լսել եմ, չէ, բայց լսել եմ, հիմա տվել են սա, բայց դերևս ոքի շնչում են, որ էլի լավ խաղը, էլի քշի, էլի։ Էլի լավ խաղը, որ բայց գոնե մի ամսա։ Մենզին դա, էլի լավ խաղը։ Բանալի։ Բանալի։ Բանալի դա, հետո մյուսը բենզին, այն մյուսը մը լավ աղջիկ, լե աղջիկ։ Գալը բայց Վահանին ասա։ Եթե սա կարին լավ խաղա, ամբողջտանի Lexus կքշի, էլի։ Ես որովհետև որ տեսա Arix-ը, չէ՞, ոնց որ Arix Lexus Ռուսիայում դզեց, ի՞նչ կայֆա, մեր հայը, մեր ախպերը Lexus-ա, բայց դու կարտացի մի շափատ, էդի ի՞նչ է։ Դե ոնց որ հարսանիք ես գնում, լավ սիգարետով ես գնում, հիշում ես։ Հիշում ես որ գնում։ Դու էդի չես ծխում։ Ես չեմ էդ ծխում, չեմ էդ ծխում, ուղղակի գիտե էդի պարտադիրա։ Համես մոտ։ Գիտե պարտադիրա, որ հյուրասիր է, էլի։ Մի խոսքով Վահանին ողջույններ են կուղարկում, սպասում ենք այս տաղավարում ինքենց գա Հայաստան։ Ու ցենց ասենք ինքը այդ Lexus-ից որ ուզի հանգիստ կառնի։ Ես ասեմ, մենք վիզ դնենք երկու շաբաթով տանք։ Ես էլ ասեմ, ես իմ ննջասենյակը տալիս եմ Վահանին մի շաբաթով։ Վահան ջան, Երևան ես գալի, իմ ննջասենյակը ուրբանք ես։ Քնելու տեղ ես։ Որը քնելու, մենակ քնելու։ Հա։ Եթերը։ Անցած անկամներից մեկը, որ ես եկել եի ձեզ մոտ, Եվրոյի վիճակայինց։ Հիմա աշխարհի, այո, աշխարհի առաջությունն է, ուրեմը խմբում, առաջին խմբում ներգրաված են Քաթարը, Էկվադորը, Սենեգալը և Հոլանդիան։ Հոլանդիան եմ, Հոլանդիան եմ որ պադարակ թիմեր են, պադարակ։ Ու Սենեգալը այդքան էլ չէ, բայց Էկվադորը և Քաթարը ինքն էս չփխացու է։ Բացման խաղը ի դեպ լինելու է Սենեգալ եւ Հոլանդիա, Կատար Էկվադոր։ Հոլանդիա փոխվելա, փոխվելա։ 3 չարաչորը փոխվեց։ Ինչ փոխվեց այդ մարդկանց կյանքը։ Փոխվեց Կատարում, ասացին ցերեկն են խաղը գործի ենք, ուժ դրեք։ Չէ, բայց տանտերը պիտի բացի առաջացում։ Մենք էլ տես գիտենք, բայց դեմ հա դրել են այդ ցերեկը իրանցը 3 հովին։ Տանտերն է տես գիտեր, բայց վարձով վեգալացներ ասին մենք պետք անենք։ Օֆիցիալ է նյուսն է։ Ես դեխամբի վրա կանստամ։ Դեխամբի, բայց չեմ, այդպես խմբից մա թեթև sense անցնենք։ Սենեգալ, ա Սենեգալ եւ Նիդերլանդներ, չէ՞ երևի։ Փաստ չի։ Հոլանդիան բայց փաստա։ Հոլանդիան փաստ։ Հա, դա։ Այսինքն Քաթարին ուզում ես ասես մրցավարները, մրցավարները Քաթարին թեթև կբերեն։ Չէ, ես ուղղակի չէի թերագնատի Էկվադոր։ Էկվադոր։ Օ, Էկվադորին, այո։ Էկվադոր խաղացող չի Էկվադոր, բայց Սաշի գործը, Սաշի։ Չէ, Սաշեին ասում եմ։ Սաշա, Էկվադոր։ Այո։ Շատ համակրելի թիմեր են Նիդերլանդներն ու։ Այդ երկը չէի գլսել։ Որ Նիդերլանդներն ու Սենեգալը։ Պամ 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 պամ։ Էկվադոր։ Ինչի՞ կարա։ Եթե ցեթը կդնամ։ Ես երեստս ասեմ կդնեմ։ Դու դոկ լսի։ Ես իր երկնեմ։
Սա շատ հայտի երկա, լուրջ, այն ժամանակվա։ Սա շատ հայտի երկա, ոս ռեմ պամ պամ, Էկվադոր, ոս կա էտ շատ հայտի երկնի։ Տան, Mysterious Times բան օրինակ դրանք չես լսել այդ սա իրա գործը։ Դա շատ ուժեղա։ Դու երաշտական ճաշակ չունես ուղղակի։ Ես թե։ Ես թե ինելը շատ հայտի։ Ամեն խմբում մի հատ։ Այո։ Եկեք ամեն խմբով մի հատ հին, բայց հին երկիչ ես ու քեշենք։ Հին, որ իրանք չիմանան։ Այդ էս չելենջ անեց։ Բեխումբը։ Բեխումբը Անգլիա, Իրան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Իրան, Իրան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները ասա գզոցի են։ Անգլիա խոս խումբը եւ մյուսը, մյուսը։ Ուելսը կխաղա, Ուկրաինա, Շոտլանդիա զույգի հաղթողի։ Երեք Անգլիա խոս երկիր կարող է լինել։ Այս խմբի մասին ընկերս շատ դիպուկ ասաց, մենակ Իսրայելներ պակասում ես։ Հա, շատ քաղաքական է, քաղաքական էլի։ Մենակ երկիր կարաս Ում ես հիշում։ Անդի, Անդի։ Եկ Իրանից Նամինազունինա բայց Էկվադոր։ Էմիքսնա։ Նամինազուն Էկվադոր, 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 Էկվադոր։ Սիխումբ։ Ահա։ Արգենտինա, Սաուդյան Արաբիա, Մեքսիկա եւ Լեհաստան։ Սա իմ համար, իդեպ էս հարաշտունով է մահվան խումբը, էս է մահվան խումբը։ Շատ էս ինչ մահվան, էս դիակ խումբը, էս ինչ մահվան չէ։ Էս կարտոն, էս խմբի, դուրս են գալու Մեքսիկան ու Լեհաստանը, Արգենտինան են գնելու Կոպա Ամերիկա երրորդ տեղով։ Դե խումբը, Ֆրանսիա, Ֆրանսիան, Պերու կամ Ավստրալիա, Դանիա, Ավստրալիան գիտես ինչ են գրկել։ Էլի թիմ կա, որ կարող է անցնի։ Ավստրալիան պետք է միությունների հետ խաղա, հաղթողը նոր Պերուի հետ։ Հաղթողը նոր Պերուի հետ։ Չէ, բայց Ավստրալիան ասել է, որտեղ Ավստրալիան պետք է ցերեկվա ժամերին խաղա։ Հա, այդ էդ։ Ստորագրած է այդ։ Էդ օքի։ FIFA-ի։ Ուրեմն Ֆրանսիա, Պերուն խաղում է Ավստրալիա Արաբական Միացյալ Էմիրություններ հաղթողի հետ։ Դանիա եւ Թունիսա։ Այդ շատ ակնհայտ ֆավորիտներ կան։ Ցերեկ 2-ին էդի պետք է լինի էդ։ Ոչ մեկ որ չի նայում այդ խաղը։ Ես խմում ակնհայտ ֆավորիտներ կան, Ֆրանսիան ու Դանիան։ Իա նշանակ։ Ես կասեի Դանիան ու Ֆրանսիան։ Դանիան աշխարհը որ հիմա շատ։ Դանիան ու Ֆրանսիան։ Հնարավոր է 7 միավորով։ Պիպոյի դիկի կոկոկո գուրգուր գուրգուր դանյա չէ։ Դա դիսալացիա։ Դա ծղծրեցի։ Շեշտը։ Դա Սարեմոյա է դիլա։ Սարեմոյա։ Դա Ջոդասեն։ Մա Ջոդասեն։ Բա բա բա։ Մա դե ֆրանսեր Ռոբերտ։ Մա Շարլազավոր չալ։ Ֆրանսերեն։ Ֆրանսիացի Ջոդասենին կիմանան։ Ֆրանսերեն։ Ֆրանսերեն։ Նարեկ դունյանի երկեր։ Էդի պիաֆ։ Էդի։ Ա դանյայից կարամ ես երկ ասեմ։ Դանիացի Թունիսից կանգես ես դանիացի խումբ եմ ասում հիմա որ քչերը գիտեն որ դանիայից է ու չեք իմանում այդ խումբը չէ ու շատ հայտնի է Այշա Այշա Էկուտեկմա Աուտ դանիացերն չես երկում Աուտլանդիշ խումբը դանիացի է Աուտլանդիշը դանիայից է այսը քթա ու էլի հին երկա շատ ուժեղ է սա I'm calling you et el tirank ի խումբը Իսպանիա, մեր գրիգի հավանած, Կոստարիկա, Նոր Զելանդիա զույգի հաղթողը, Գերմանիա եւ Ճապոնիա։ Ինչ կասես, օրինակ, Ճապոնիայի Ձյունիտո Ինամոտոն, որ չկա էլ։ Ինչ էլ ունի Ճապոնիան։ Ճապոնիան, չէ, կգան կմաքրեն, նսաները սիրուն, իրենց լավ կպային կգնան։ Ճապոնացիկ։ Այստեղ անիմաստ է իշխում, արի երկը հիշենք ասենք։ Երկը դեք, մի հոպ Էկվադորը գերմանացի չէ, Սաշը։ Էկվադոր։ Հա, բայց դուք ասան։ Այդ գերմանացի էր ասակ։ Էփ խումբը։ Բելգիա, Կանադա, Մարոկո եւ Խորվաթիա։ Շատ հետաքրքիր։ Իսկ Կանադան բալը տանում։ Արմանը իդեպ այսպիսի մի բան է ասել էս վերջերս։ Ինձ ասես Արգենտինայի հավաքականը վերջին անգամ որ չեմպիոն է դարձել, Կանադան մասնակցում էր։ Այդ աշխարհի առաջնություն։ Այդա հիմա ոնց որ կարա կրկնվի դա։ Բելգիա, Կանադա, Մարոկո։ Դեմ ուրիշն է կա, որ Արգենտինան վերջնական որ խաղում էր ուժեղ էր։ Այդ էսը չեմպիոն էր դառնա ուժեղ։ Այստեղ ֆավորիտը Մարադոնա սաղեր։ Մարադոնա սա ավելի լուրջ պատճառներ աղել քան Կանադա։ Մարադոնան իստում է երբեք իր կյանքի ընթացքում սաղ չի եղել։ Միշտ մեռած է։ Բելգիացի երկչու հիշեցի Լարա Ֆաբիան։ Լարա Ֆաբիանը կանադացի երկչուհի, չէ՞։ Ժբու դեզյու, ի՞նչ կանադացի։ Հակապ չունես, հա։ Բելգիացիա։
Լուրջ։ Այո։ Ժան-Կլոդ Վան Դամը բայ ախպեր։ Բայց երկում է։ Ինչի երկում ուղակի վաղուցունի։ Իդեպ Բելգիայում ասած հետագրքի դեպք, ասեմ, Բելգիայում գնացել ենք հյուրախաղերի մի 8-9 տարի առաջ, մեզ մի հայ տղա էր կազմակերպիչ եկել դիմավորեր իր Lexus-ով, ասես գիտեք, ես ում Lexus դա ումից եմ առել, արդյոք ումից, ասես Վան Դամի մորից։ Ժան-Կլոդ Վան Դամի մոր Lexus-ով եկել։ Միշապատով բացելի։ Մյուս խումբը։ Ես հասկացա հորտման հովանավոր Lexus-ը։ Երկու հատ Lexus էր, բայց այդ իր կողքը գնացող երկու հատ Lexus էր։ Մոտերը բացած չտում էր։ Մյուս խումբը։ Ջի խումբը։ Բրազիլիա, Սերբիա, Շվեյցարիա եւ Կամերուն։ Եմ ավակակը կարող է Շվեյցարիա։ Նույնիսկ սա է։ Բրազիլիա ավակականը, Սերբիա ավակականը։ Սերբիա, Շվեյցարիա, Կամերուն, ինձ թվում է Բրազիլիա եւ Շվեյցարիա։ Ինձ թվում է երեքն էլ թռնելու են այդտեղ Բրազիլիայից, մենակ Բրազիլիան հաստատ։ DJ Bobon շվեյցարացի է։ Այո, միանշանակ։ Chihuahua, pam pam param pam, Chihuahua։ Բայց այդ առակեղավ գնաց Եվրատեսի։ Դրանց Եվրատեսի, DJ Bobo-ի ջեքի, շո։ Լավ, լավ, DJ Bobo։ Մենակ հիշում ենք։ Այդ Chihuahua։ Էջ խումբը, վերջին խումբը, Պորտուգալիա, Գանա, Ուրուգվայ, Հյուսիսային, Հարավային Կորեա։ Հյուսիսայինը վախենալու էր, էլի։ Հյուսիսայինը դեկել են։ Հյուսիսայինը միանշանակ առաջ տեղ իրանք է։ Ուրուգվայ։ Պիտի է շը Ուրուգվայից Նատալիա Օրեյրո։ Կամբիո դորո։ Բայց ես ասում եմ K-pop։ Ես BTS չգիտեմ, ես ձեր երիտասարդ ճայլական բաները չգիտեմ։ Little Big։ Լավն է։ Դա չէ, դա ռուսական է։ Դա ռուսական է, էլի։ Ընկերներ, ես առաջարկում եմ անցնենք աշխարհի առաջին թեման, Չեմպիոնների լիգան է մեր քթի տակ, 1/4-ն է սկսվում, շատ հետաքրքիր հանդիպումներ այս խաղերից, ես առաջարկում եմ ավելի լայն զրուցենք։ Դուրս մնաց իմ սիրելի թիմը եւ քո սիրելի թիմը։ Այո, Փարիզ Սեն-Ժերմենը ես եմ արտաշրջանում։ Ես City եմ երկրպագել միշտ, այն խաղում եմ։ Իհարկե, ես վերջին անգամ ձեր հաղորդումն այլ դու Մանչեսթեր։ Մանչեսթեր խաղել եմ։ Դե ամեն հաղորդում փոխվում է, դու պրոստե հետո ես։ Չէ, ես Մանչեսթեր։ Ես առաջնությունը որ սկսվեց, դու ասիր Փարիզ Սեն-Ժերմեն, երբ դու տեսար Մեսի, ասես մազերի ծայրը Փարիզում, դու միանգամից ասցիր ես Փարիզ։ Գրիգ ջան, համաձայն եմ, ես ուղակի կատակել էի։ Ընթունեք այդ որպես կատակ։ Ես Մանչեսթեր Սիթիին եմ սիրում։ Էկոնոմիկայի նախարարն եմ։ Կատակներ ես ասում։ Բենֆիկա Լիվերպուլի հետ կապած թվա շատ ասելու բան չկա, կա ինչ որ բաներ ասելու։ Հա, բան։ Ես կա, Բենֆիկային զգուշ եղեք։ Ժամը, մենակ ենք ժամը ասենք։ Լիվերպուլը 23-ը։ Լիվերպուլը, այո, Լիվերպուլը հասնում է ֆինալ։ Դրամա շատ անձար։ Շատ արագ եմ այդ։ Դրամար Մանչեսթեր Սիթի Աթլետիկո Մադրիդ։ Եկեք զրուցենք այս խաղից։ Ինչ սպասենք։ Ես չեմ կարծում, որ այնպես պրիմիտիվ է պետք մտածել, որ Սիթին կհաղթի, որտեղ Աթլետիկոն նվեր չի։ Մենք քննարկում ենք առաջին խաղը, թե դիմակայությունը։ Առաջին խաղը։ Այս Պեպը լավ գիտի, էլի, չէ՞։ Դե Պեպը լավ իմանալով 3 տարի անց մեջ իսպանական թիմերից դուրս մնաց երբ։ Չէ, Սիթի միանշանակ Սիթի։ Հենց առաջին խաղը։ Ահա միանշանակ, որտեղ Մանչեսթերը, Մանչեսթերում է խաղը, սեփական պատերի ներքո 3-1 հաշվով հաղթելու է, ես հաշիվ նույնիսկ ասեմ։ Օկեյ, ես մտածում Սիթին կհաղթի առանց գոլ բաց թողնելու։ Ես այն մարդն եմ, ով գալու եմ մյուս շաբաթ ու ասեմ տեսակ Ատլետիկո Մադրիդի հաղթանակը Սիթին նկատմամբ։ Ես համաձայն եմ դրիգի հետ, որովհետև Ատլետիկոն իր լավագույն մարզավիճակում է այս մրցաշարում 7 հանրամետ հաղթանակ է տալու Լա Լիգայում։ Ատլետիկոն մենակ Մադրիդում է լինում ու Մանչեսթերում այս տարի։ Ահա։ Հա, Իմիջելոց այդ աղյուսակն ենց է, որ այս հաղթողը ընկնում է Չելսի Ռեալի հետ ու եթե Ատլետիկոն ու Ռեալը անցնեն դուրս կգա, որ ամբողջ պլեյոֆը Ատլետիկոն հասկացվական Մադրիդում կամ Մանչեսթերում։ 1-4 եզրափակիչի գլխավոր հանդիպումը։ Ահա։ Բենֆիկա Լիվերպուլ։ Չելսի Ռեալ Բավարիան։ Այո։ Էտե Չելսի Ռեալ Մադրիդ։ Չելսին է, շատ այսի ես Չելսի եմ երկրպագելու։ Ես վերջին տարիներին չէի տեսել որ Ռեալին այդպես հեշտ հաղթեն, դա արելա Չելսին անցած տարի։ Առանց հարց պատասխանի անցավ։ Ու կարծում եմ այս տարի էլ անցնելու Չելսին։ Ես երազում եմ, մղկը տա գրիգը։ Մենք բայց եկեք ֆիքսենք, որ այս սեղանի շուրջ մենակ իմ սիրած թիմն է մնացը։ Մանչեսթեր Սիթին։ Չէ, քոն Ռոբ ջան, քոնը դե քոնը կրելույա։ Բալում օֆ կրի, քո թիմն է, ինչի կնա։ Եթե Ռեալը գրեց այդ թիմը չի։ Առաջին խաղում չգիտեմ ոնց կլինի, բայց որ Չելսին կկարի ես հասնելու եմ, ես եմ հավատ։ Այսինքն դուք մի մոռացեք երկրորդ խաղը գալու են Բեռնաբեու, գալու են։ Վիլյարեալ Բավարիա։
Չէ, ես ուզում եմ այդ հեքիաթն ու հրաշքը շարունակվի Վիլյարեալի կատարմամբ, ուզում եմ Բավարիային հաղթի։ Անկեղծ ես շատ եմ, միջև ումս սիրում եմ հեքիաթներ կարդում եմ, այստեղ գալուց առաջ այո, Հանս Քրիստիան Անդերսենի Ջերարսը կարդացի այդ հուզիչ ավարտով բան։ Կացին ախպերը կարդացավ հանգիստ ֆուտբոլիս խոսանք։ Եկյատն է շատ եմ սիրում։ Նես կուսեմ, որ քեսից մտնի դաշտ գայլը։ Գայլը եւ ուտի Լևանդովսկին։ Չէ, իստորը Լևանդովսկին գայլին էլ կուտի։ Փոխանողների նստանից Գնաբրին ելնի տնա, շորերը գողացել են ծստկլոր։ Չէ, բայց Ձախորդ Գնաբրին, հա՞։ Ձախորդ Գնաբրին։ Ձախորդ մեզ։ Չելսի մի խոսքով, ես այ Չելսի։ Ես խաղում եմ Չելսին անձնը։ Վիլյարեալ։ Շատ հեքիաթ։ Շատ հեքիաթ։ Վիլյարեալ։ Դեմ հաղթես Չելսին։ Եվ բարի ֆերիները։ Վիլյարեալ։ Վիլյարեալ։ Լուրջ։ Այո։ Չէ, չէ, ես ուզում եմ հավատամ։ Քիչ եմ հավատում։ Որ ասում ես սարված կուշ։ Այո։ Այո, ուզում եմ, այո։ Բավարիան առանց հարցու բաց։ Ոչ մի անակնկալ չի լինելու Լևանդովսկին էլի։ Բայց դա ինձ համար հետ է։ Երեք հատ կխփի։ Վիլյարեալի հաղթանակը Ատլետիկոյի հաղթանակի մոտավորապես կեսն է։ Կեսն է։ Իսկն Ատլետիկոյն ավելի շատ չեն հավատում, քան։ Դա Վիլյարեալը իր դաշտում է։ Բայց պետք չի մոռանալ, որ այս տարի Եվրոպա լիգան մի առանձնակի հետաքրքրությամբ ենք մենք սպասում։ Ես ի տարբերություն Էդուարդի ով ամեն ինչ անում է, որ Ռեալ Մադրիդին ինչ-որ վատ բաներով որակավորի, բայց ես օրինակի համար ես իմ համար լավ չի, որ Բարսելոնան Եվրոպա լիգայում է խաղում, իմ համար ես անկեղծ ուրախանում եմ, որ Բարսելոնան չփխելով բարձանում է մրցաշարահայուսակում, որովհետև Ռեալը եւ Բարսելոնան պետք է լինեն իսպանական ֆուտբոլի դրոշակը։ Ցանկալի է Ռեալը, հետո Բարսելոնան։ Այո, իհարկե։ Չէ, բայց չէ, իսկ այս Բարսելոնան ինձ թվում է շատ հեշտ հաղթելու Եվրոպա լիգան ընդհանրապես։ Բարսելոնան կանցնի այս խաղում, բայց կա եւս մեկ հետաքրքիր խաղ։ Ահա։ Լիոնը, իմ երկրորդ սիրելի ակումբը։ Լավ լույս ես ասում։ Իհարկե։ Առաջինը ո՞րն է։ Մանչեսթեր Յունայթեդ։ Լավ լույս երկրորդ Լիոնն է։ Հետո առաջինը Մանչեսթերն է։ Շատ եմ նշել, որ Լիոնն է երկրորդ։ Մանչեսթերը որը ոչ մի չի ասում, Լիոնը միտեղ անցել է, գոնե Մանչեսթերը դկրվում է։ Այո, Լիոնը։ Հիմա Մանչեսթերը մյուս տարի Պրեմիեր լիգա չի մտել Անգլիայի։ Վեսթեմը չմոռանանք, որ Սևիլային պայքարից անց։ Պայքարից անց, այն Սևիլային, ում Մարզելեր Խուակի Գաբրոսը։ Խուակի Գաբրոսը։ Այդ դեթոն եկել էր Խուակի Գաբրոսը բարձելու, այո։ Ասել եմ, բանացում գնամ։ Դա ասեմ ոնց խաղակ որ կրեք։ Արայ կարի ասա։ Դեք ցանկամ Լիոնը անցնի, բայց Վեսթեմն էլ լավ թիմ։ Չէ, ուժեղա։ Շատ ուժեղա։ Ես Վեսթեմ եմ ուզում ախտի, որովհետև անգլիական ակումներին, եթե նկատեցիք, տենց համակրում եմ։ Այդ բացի Մանչեսթերը։ Ոնց է սա։ Բացի Մանչեսթերը դից մոտը ոչ մի չկա։ Մեկ մեկին էր որ գնում սիգնալ եմ տալիս տենց։ Սիրելի հեռուստադիտողներ, մինչ դուք տխրում եք, որ մեր հավաքականը պարտվում է, մեր մեկ ուրիշ հավաքական է հաղթում, ու չէ, այդ երիտասարդական հավաքականը չէ, որտեղ իրանք էլ էին պարտվել, ու այդ 19 տարեկաններին չի, որտեղ իրանք էլ էին պարտվել, 17-ներին չի, որտեղ իրանք էլ էին պարտվել, կանանցն էլ չի, որտեղ իրանք էլ էին պարտվել, ու կանանց 21-ներին չի, որտեղ չկա։ Իհարկե, ոչ մեկ անգամ մի գոլ չի խփել, ես ճիշտ եմ ֆիքս է հավաքականներից հաղթելա ուրիշ հավաքական, Հայաստանի լրագրողների հավաքականն էլ չի հաղթել, չեմպիոն են դարձել, մարտի գնացել են Եգիպտոս։ Բրավո։ Չի գնացել են։ Մենք սափար ենք։ Ես տարիներ անց կասեմ դուբլից էի լրագրողների հավաքականը։ Մենք գիտենք, որ դուք միշտ երկրորդ տեղ եք ընկել մինչև այս, չէ՞։ Երկրորդ, երրորդ, հա, մրցանակային տեղեր մենք միշտ ամենակայունն էինք հետո, բայց ամեն ինչ իզուր էր, որովհետև չեմպիոնս։ Սեզոնը լավ էր, էլի, ես հաշվում եմ Եվրոտեսիլն եք, էլի, դուք որ միշտ երկրորդ դուրս եք, ես տարի շատ զավեշտալի ստացվեց, նախ թանկ վճարեցինք, էլի, չեմպիոնս, որովհետև չէ, հերթական անգամ կոտրվածքով վերադարձանք, մեր Սամվելի ուսը կոտրվեց այս անգամ։ Աման։ Բայց ինչի զագարեց, շատ զագարել։ Իսկ Եզրափակչում ո՞մ էիք խաղում։ Եզրափակչում խաղում էինք Եգիպտոսի, ուրեմն իրանք 5 թիմ ունեն, այդ 5 թիմերից մեկն էր։ Ըստ աշխելեր թիմերը։ Չէ, աշխելային տարբեր, մեկը Ուրգադայի թիմներ, մեկը Ալեքսանդրիայի թիմներ, մեկը Շարմել Շեխիներ, մեկը մեկը Վարդաններ Սարգսյանի հա։ Ժողովի ժողովրդի։ Դե իրանց հիմնական թիմը Եգիպտոսին կփան խաղացին։
Չէ, քանի որ վերջին պահին Բելգիան եւ Մարոկոն հրաժարվեցին գալ, դրա համար ստիպված երկու թիմ իրանց տեղեկանացին, հա։ Եզրափակիչը չեմ տեսել ներկայացել, որովհետեւ Սամվելին տարել էի հիվանդանոց։ Իսկ դե լուրջ եզրափակիչ։ Չես խաղացել։ Եզրափակիչին չեմ։ Չես նայել։ Չեմ էլ նայել։ Իսկ Ռմբարկոն, Ձևա չեմ հարցել։ Իսկ Ռմբարկոնով էլ Ձևա չեք հարցել։ Մեր թիմի Ռմբարկոն Դավիթ Եղազարյանն է։ Հաստատ է ինֆորմացիան, որ հաղթել եք։ Այո։ Դե դու ես խորացել, ասեք գրեին։ Եզրափակչում 2-0 հաշվով հաղթեցինք։ Հաջորդ անգամ, ասես մի հատ հավեսով տղա ունենք, ինքը էլ շատ պտա էլի։ Դե մենք ընդգրկում ենք իրան, բայց ինքը անտեսում է խաղերը։ Ա պարտաճանած չի, պարտաճանած չի։ Ես առաջարկում եմ, քանի որ մեր տաղավարը փոխվել է, հաղորդումը վերջացնենք նրան, որ քանին կանգնեցնենք անկյուն։ Ես սիրով կանգնեցնեմ, որովհետեւ խաղանի անգամ է խաղերից ուշացել, ես նրան այդքան ռոպե կանգնեցեմ։ Քանի անգամ խաղին չի եկել։ Բայց անկյուն ընդհանրապես։ Այո, ոնց իհարկե։ Մտքի 50 հարված ես։ Մտքի Եգիպտոսի տակ ես դու մնացել։ Մի Եգիպտոսի կայֆերի ես նույնիսկ ասել։ BDSM կայֆերի։ Իշտ BDSM մոտ բան է դա։ Ոչ, կանգնացնում ենք անկյուն։ Պարոն Քալանթարյան, հիմա որպես դասխեք ֆուտբոլային, Կարեն ջան, խնդրում եմ անկյուն կանգնել մեկ ոտքի վրա։ Մեկ ոտքի վրա, այո։ Հաղորդումը տենց ավարտենք։ Սա էլ մենակ ես ու դուք։ Իհարկե։ Նման պատիշ հիմա երեխան չեն գրում։ Իսկ դեմքով այս կամ։ Չէ, դեմքում դեպի անկյունը, որ այդ էց։ Մեկ ոտքը վերը։ Այդ էց։ Վերջ, վերջ։ Սպորտհաուսի 3-րդ եթերաշրջանը սկսված է, ես շնորհակալություն եմ հայտնում Էդվարդ Քալանթարյանին, մեր հյուրին, ես վստահ եմ, որ դեռ էլի կհանդիպենք, ռեկորդային թվով 3-րդ անգամ է եկել Էդվարդը, ես վստահ եմ, որ մեր հեռուստադիտողները միշտ կողմ են, որ Էդվարդը կհարմարի, ջան։ Մի խոսքով, մենք կհանդիպենք հաջորդ երկու շաբթի 23:40-ին, այո, Եվրոպեին։ Լավ մնացեք, ստեսություն, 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 ընկերներ։ Հաջող Արագոն եմ արդեն։ Հաջող արա, անշնորք։ Տտեից։ Դուս չգա։ Տեղից, տեից հաջող արա։ Հաջողություն։ Էկվադոր։ Սելինկերներ, արագ ասեմ այս անգամվա մրցույթի կանոնները, ուրեմն պետք է գուշակել Չեմպիոնների լիգայի 4 հանդիպումների արդյունքները, այսինքն Չելսի Ռեալ Մադրիդ, Բենֆիկա Լիվերպուլ, Վիլյարեալ Բավարիա եւ Մանչեսթեր Սիթի Ատլետիկո Մադրիդ հանդիպումները։ Այդ խաղերի հաշիվները առաջինը ճիշտ գուշակողները կստանան մեկական FreeBet-er Toto Gaming-ի կողմից 3000 դրամի տեսքով։ Ինչապես դրա համար պետք է պարզապես առաջինը գուշակել այդ հանդիպումներից ցանկացած որևէ մեկի ճիշտ հաշիվը եւ իհարկե ունենալ Toto Gaming-ի վերիֆիկացված account։ Բոլորիդ մաղթում եմ հաջողություն, կոմենտներում ակտիվ գրեք ու անպայման նաեւ մի մոռացեք բաժանորդագրվել իմ YouTube-ի ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դիտեք բոլոր սպորտհաուսները եւ ոչ միայն, ես հավատում եմ, որ հենց հիմա դուք անելու եք, ես ձեզ շատ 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 շնորհակալ եմ, ապրեք։